Վերադառնալով տաղավար մեր շատրիներ ուստատողներ, արդեն եկավ այն պահը, երբ որ մենք սիրով բացենք մեր հյուրասեր դարպասները։ Այո, ներկայացնենք Արդուր։ Մեր հյուրն է Նաիրա Մանուչարյան, արդյոք ուստատողներ, հանրային հեռուստատեսության, ռադիո և էստրադային սիմֆոնիկ նվագախմբի մեներչուհի և երկու մոտ շաբաթ լավագույն տեղ զբաղեցնող մեր հիշեքերտում առանց ծանոթի, առանց սկիզբ ստորի բանի, զուտ միայն մեր հեռուստատեսի հեռարձակման շնորհիվ։ Ի դեպ, ես հետևում եի և շատ շնորհակալ եմ իմ բոլոր երկրպագուներին, քվեարկության համար, շատ շնորհակալ եմ լավ խոսքերի համար, որոնք գրում են, կոմենտներ են թողնում, ես կարծում եմ, ես հետևում եմ։ Սկիզբը լավ դրվեց, հույսով եմ, որ պետք է շարունակես, նաև ասեմ, որ մենք սպասում ենք քո նոր տեսահոլովակին, որովհետև այսօր արդեն հայտարարեցինք, որ արդեն քո տեսահոլովակը դուրս է եկել մեր հիշեցից, բայց մի տխրի, նա իր գործը արեց տեսահոլովակը։ Համարենք, որ արեց իր գործը, այո, համարենք, որ արեց, իհարկե կսպասեն նոր տեսահոլովակներ կլինեն և կհայտնվեն ձեր հիշեքերտում, ուզում եմ։ Շատ լավ, քանի որ դու այսօր շատ զբաղված ես, համերգ կա, իսկ համերգ այսօր օգոստոսի 11-ին արգերեստատողներ ժամը 20:00 Գավիչյան արվեստի կենտրոնում, մենք արագ խոսենք, քանի որ դու պետք է գնաս պատրաստվելու, խոսենք համերգից։ Ուրեմն սկսեմ, ես այսօր ժամը 8-ին համերգ ունեմ Գավիչյան արվեստի կենտրոնի հատուկ միջոցառումների սրահում, ձեզ էլ միջոցառում եմ մեծ սիրով։ Լինե հնչելու են ռետրո երգեր, թե եվրոպական, թե անգլիական, թե նաև հայկական, մեր հին սիրված երգերը կլինեն, կտևի երևի թե մոտ 2 ժամ համերգը, ես իմ կողմից խոստանում եմ լավ դրամադրություն։ Դե պարզ է, ովքեր են լինելու քեզ հետ բեմում։ Ինձ հետ լինելու է փոքրիկ նվագախում, 4 հոգանոց, այո, կվարտետ կարելի ասել, լինելու է հարվածային գործիքներ, բաս գիտար, սոլո գիտար և… Փողային որևէ։ Ոչ, սինթեզատոր։ Այո, ստեղնաշարային։ Ինչ համեր կարան ստեղնաշարային։ Այո, հիմա նող խաղող են արել առաստեղնաշարի։ Կարծում ներկայացնելով ռետրոն ամենալավագույն տարբերակն է ներկայանալ ինչը մինի բենդով, այսպես ասած, իսկ հետաքրքիր է, կա մի երգչուհու երգացանք, որը կգերակշռի ռետրո երգչուհի, ում երգացանքից ավելի շատ կերգես այդ օրը երգեր։ Այո, երևի թե Էդիթ Պիաֆն է, Էդիթ Պիաֆն, մենք անցյալ անգամ խոսեցինք նորից Էդիթ Պիաֆի մասին։ Ես շատ եմ սիրում նրա երգերը և չեմ կարող ասենք իմ համերգի մեջ չընդգրկել նրա երգերից և ինչու չէ, նաև մի քիչ ավելի, ասեմ լավ է ստացում ավելի նրա երգերի ինձ մոտ, այդ իսկ պատճառով անպայման կլինեն նրանը երևի մի 3-4 մենակ նրա երգերից կլինեն։ Կսրս դու լուր կարթացիր չէ, ձգ դիավի հետ կապված, Միրեյմացյան որոշել է թողարկել Էդիթ Պիաֆի երգերը, արդեն իր կատարման, հետաքրքիր է դու տեղյակ է, եթե արդյոք… Ես տեղյակ եմ, որ Միրեյմացյան շատ հաճախ երգել է Էդիթ Պիաֆի երգերից, նրա «Լավիանգոս», «Կյանքը հիասքանչ» երգը նույնպես նա երգել է և չեմ զարմանում, որովհետև տեմբրային առումով նա նույնպես ինչ-որ նմանություններ ունի, այո, մոտ է Էդիթ Պիաֆին, այդ իսկ պատճառով զարմանալի չէ։ Լսում ես Էդիթ Պիաֆ։ Իհարկե լսում եմ, մանկուց ի վեր լսում եմ, շատ եմ սիրում։ Անընդհատ, այսինքն այն ընթացքում, որ դու երգում ես իր երգերը, լսում ես իրեն, թե պարզապես դու արդեն ժամանակին լսել ես և կենտրոնանում ես այժմ քո կատարման այդ երգերին։ Չեմ կարող ասել անընդհատ երգելուց լսում եմ, ոչ։ Ես լսել եմ, իմ մեջ նստել են երգերը, այժմ փորձում եմ կատարել իմ ձևով, այո, իմ ձևով։ Շատ լավ, հեռուստատեսային էստրադային սիմֆոնիկ նվագախմբի հետ ինչ նոր պլաներ ունես։ Առայժմ փոքրիկ դադար է, երևի թե ամառ է դրա համար, բայց պլաններ շատ կան, ուղղակի չեմ ուզում շատ փակագծեր բացել, դեռ շատ ցանկություններ ունեմ, որ պետք է իրագործեմ, միգուցե նաև համերգ հենց մեր մեծ նվագախմբի հետ, մեր բենդի հետ ռադիոյի։ Դեռ չգիտեմ, դեռ սպասում եմ։ Իսկ արդյոք հնարավոր է առաջին մենահամերգն է քո հենց, որպես այդպիսին։ Ոչ, ես 11 մենահամերգ եմ ունեցել Հայաստանի տարբեր քաղաքներում, Երևանում առաջինն է, վաղուց էի ուզում Երևան, այո, վաղուց ուզում էի Երևանում ինչ-որ սենց համերգ ունենալ և բախտ վիճակվեց իրոք։ Բացրայց առաջի համերգն է այս կարգավիճակով, քանի որ նա 2 շաբաթ ակորդի լավագույն առաջին օրը դրական է։ Այո, դասահոլովակը իհարկե շատ ապրել։
հանդիսականին ծանոթ է, կարծում եմ, նրանք ովքեր ներկա կլինեն, մեծ սպասումով լցված կունգդրեն այդ երգը հենց կոնկրետ։ Իդեպ դա լինելու է երգացանքը։ Անպայման, երևի թե այդ երգը կլինի վերջին երգը, դրանով կփակվի համերգը։ Ես սիրով հրավիրում եմ բոլոր երկրպագուներին, որոնք հավիարկում էին կամ չէին հավիարկում, ուղղակի լսում էին եւ հավանում էին, բոլորին հրավիրում եմ համերգին, կսպասվի կանցկացնենք լավ ժամանակ։ Դե ինչ արգելք է, դոնը օգոստոսի 11-ին, այսինքն այսօր ժամը 8:20-ին Գաֆեչյան կենտրոնում մենահամերգ, հնչել են սիրված երգեր, դա կներկայացնի հենց ինքը Նայիրա Մանուչարյան, իսկ կարծում եմ շատ հետաքրքիր մի համերգ կլինի։ Նշենք Արթուր ռետրո կատարումներ։ Այո, ռետրո կատարումներ, շնորհակալ։ Շնորհակալություն, որ եկար։ Հուսով որ նոր տեսահովակը չի մեզ թողնի սպասեցնել, շատ շուտով կբերես եւ կներկայացնես։ Ձեզ շնորհակալություն հրավերի համար, միշտ պատրաստ եմ նոր տեսահովակներ ներկայացնել։ Շատ լավ, մեր հյուրներ Նայիրա Մանուչարյան արվեստագետներ, հանրային հեռուստարադիո էստրադային սիմֆոնիկ նվագախմբի մեներ չույի։ Իսկ մենք կշարունակենք վերաորդում։